Кремль на райжем читес, но Москва, Киев, Хакамартутян, Хагакар, Кавурман, Банактутюннери, Херанакар. Русастана Амина Барцер Макардаков, Базмитс, Хайтарареле, Ворьер Пек, Чип, Хакел, Банактайн, Горцин, Тацидура. Хакамартох, Когмери, Хаванакан, Ерхосутян, Масин, Русакандиш, Корошума, Верехастателе, Кремль, Хоснака. Дмитрий Песков и Хосков, Русастани Хамар Чапазанс, Каревор, Хаснел, Хату Горцоутян, Батакнерин, Сакайн, Хакамартутян, Хакакану, Диванагитакан, Каркавурума, Арайжем Анханаре, Киев, Вигомиц, Айтнеравур. Բացառման պատճառով ռուս-ուկրաինական պատերազմին Կիևի համար դրաճակատագրական հետևանքներին և հակամարտության արևմուտքի ակտիվ ներգրավածությանն է անդրադարձել Բելարուսի նախագահը Լուկաշենկոն ասել է որ արևմտյան երկրները Զելենսկուն թևեր են տվել Соединённые Штаты прежде всего при поддержке их Միացյալ Նահանգներն ու իր ահոհեմ արբանյակները Զելենսկուն խոստացել են աջակցել զինելու գումար հատկացնել, որքան անհրաժեշտ է, հայտարարելով, որ երբեք չեն լքի նրան։ Այդ ժամանակ էլ Զելենսկին թևեր առավ ու թռավ։ Իսկ ինչ է կատարվում հիմա այսպես կոչված հակագրոհի ժամանակ։ Նա վերջնականապես հասկացավ, որ չի հաղթելու այս պատերազմում։ Հակագրոհը ոչնչով չի ավարտվի, բացի հազարավոր զոհերից։ Այս իրողության ըմբռնման ֆոնին Զելենսկին սկսել է վերջնագրեր ներկայացնել արևմուտքին, պնդում է Լուկաշենկոն, հավելելով, որ Կիևը շարունակում է արևմտյան երկրներից գումար ու զենք պահանջել։ Զելենսկուն նոր պահանջն արդեն կյանքի է կոչվում։ Միացյալ Նահանգների նախագահը հավանություն է տվել Ուկրաինային հատկացվելիք օգնության նոր փաթեթին։ Ամերիկյան ռազմական աջակցության մեջ առաջին անգամ կներառվի նաև կասետային զինամթերք։ Պենտագոնի ներկայացուցիչը փորձել է բացատրել, թե ինչպես է Վաշինգտոնը Կիևին փոխանցելու այնպիսի վտանգավոր զինամթերք, որը խաղաբնակչության դեմ սպառնալիքի պատճառով արգելված է աշխարհի տասնյակ երկրներում։ Կարող եմ ասել, որ մենք ունենք տարբեր տեսակի կասետային զինամթերք։ Գիտենք, որ 155 մմ-անոց կասետային զենքերից որոշներն ունեն չպայթած տարրերի առավել մեծ համամասնություն։ Հետևաբար մարակրկիտ կընտրենք այնպիսի արկեր, որոնք ըստ վերջին փորձարկումների արդյունքների թողնում են չպայթած զինամթերքի փոքր մասը։ Միացյալ Նահանգներն ունի թե կենթանի ուժի և թե տեխնիկայի ոչնչացման համար նախատեսված կասետային ռումբեր, և մեկը և մյուսն օգտակար կլինեն Ուկրաինային այս պարագայում։ Իսկ Բերլինը հրաժարվել է Կիևին փոխանցել կասետային զինամթերք, Գերմանիայի արտգործնախարարը հայտարարել է, որ հավատարիմ են Օսլոյի կոնվենցիային, որով կասետային զինամթերքն արգելված է։ Փաստաթուղթը վավերացրել է 123 երկիր, բացառությամբ Միացյալ Նահանգների և Ուկրաինայի։ Ուկրաինային ռազմական օժանդակություն կհատկացնի նաև Ֆինլանդիան։ Հելսինկին Կիևին կտրամադրի զենիթային սպառազինություն, բայց սա էլ ամենը չէ, քանի որ արևմուտքը նոր օգնություն է պատրաստում Կիևի համար։ Ստոլտենբերգի խոսքով Վիլնյուսում հուլիսի 11-ից 12-ը նախանշված ՆԱՏՕ-ի ղեկավարների գագաթնաժողովում կհատկացվի երկարամյա աջակցության նոր փաթեթ։ Դրա ընդունումը կմոտեցնի Հյուսիսատլանտյան դաշինքին Ուկրաինայի անդամակցությունը։ Մարիկ Ոստանյան, Էպիկենտրոն։